Hello, Queta, hello.
Հարման Կարապի լճի մոտ է Սմոքի մոտ Բե Կարապի լիճ Կարապի լիճ Զուրաբյան Այ քաղաքացին փողել եք մեզ չեք Բարո փողում Մեզ զանգում եք շոկոլադի տնօրեն Ես դու քաղաքացի Սրճարանի կոմանը դեպի համալապարը Ժանտոն դե քուտ դե տանցնին նստեք Կարապիլիչ կաֆեն է։ Պարոն Գասպարյան, դուք սպասեք, թե մենք այդան խմենք, հետո գանք քփոխվենք։ Երևի ձև կլինի։ Չէ, խտրական մոտեցում եմ։ Հա, լավ, որ առանձնես չեն թողում, այս ինչ անում։ Ասա, Արման։ Հիմա հարմար չի, հիմա ֆռում ենք, հետո պիտի չանջատվի, էլի, լավ։ Հա, հա, գնա։ Հա։ Քաշած առանց դրա։ Տեսա ստեկ են նստեն։ Ես պետք է գրանցվի պաշտոնապես ձեր դիրքորոշումը, ձեր մոտեցումը, մենք ուզում ենք սրճարանում նստենք եւ Այսինքն ապօրինի նման է կատարվում։ Մեր ազատ տեղաշարժը, նաեւ բիզնեսի ազատությունը։ Դուք որպես ոստիկան բոլորների մեջ, հա? Ես հասկանում եմ, բայց ես ուզում եմ դուք եք, չէ, իմ դեմ։ Ձեզ ասեմ հանցագործներ են գալի մի փողեք։ Եթե ղեկավար եք, փակ, ես կասեմ ղեկավարի հիմա ես ձեզ եմ տեսնում, դուք եք խոսում։ Ես ուզում եմ ասեմ սրճարան, դուք սահմանափակում եք եկամուտ ստանալու հնարավորությունը։ Բայց ինչից որոշեցիք, որ ես պետք է չեմ ասում։ Ես ասում։ Հա, արդեն։ Նախորդ Ինչքան սպասեք ձեր ղեկավարության։ Դա բարի։ Ոխ, դուք կարաք շատ սպասեք, մենք։ Մենք սպասում ենք։ Ոնց կարելի է դա։ Պես թե դարերի սպասը մտածում։ Ահա, չէ։ Բարս վճարան դա։ Ավար գետ։ Բարս բացի դրեք, ինչ ես։ Ո՞նց է, ես նա մաստը։ Հա։ Միրոպեք ու գայք, եթե կարանք ասնեմ ձեր մոտ սուրջ գնանք։ Դեմը տնայիս, ոստիկաների սահմանափակում են մեր իրավունքը։ Չի աշխատում, հա Սրճարյան։ Եղավ ներերեցում ինձ հասկանալի է։ Էդ բանը դրության մեջ դնում մենեջեր։ Արմեն։ Եվ հնարավոր է դա տեխնիկանյա իրավունք է։ Ոչ մի անձնագրված։ Իսկ գա ինքնին։ Ժողովուրդ ուզում է դեսնել։ Ժողովուրդ ուզում է իրատ կապը նստել։ Ժողովուրդ ուզում է մենք։ Պատրաստ ժողովուրդ։ Պաշտոն արձանագրել է, ասում է։ Շատ լավ։
Aper, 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 aper.